Բայց երկուս ցելի հերթադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Դու գիտեք, որ հեղափոխությունից հետո մեր կարևորագույն խնդիրներից մեկը տնտեսության զարգացումն է, դրա դիվերսիֆիկացիան, եւ այսօր մենք կզրուցենք ամերիկահայ գործարար ներդրող Ջեյմս Թուֆենկյանի հետ։ Պարոն Թուֆենկյանը, գիտեք, բավական հաջող բիզնեսներ ունի Հայաստանում, որոնք մի տեսակ զուգահեռվում են դիզայնի, էսթետիկայի եւ ազգայինի հետ, եւ այսպես բարեկո պարոն Թուֆենկյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Պարոն Թուֆենկյան, դուք մի տեսակ դրսի աչքով եք, հա, նայում մեր երկրին ներսից եւ դրսից, այդ դեպքում մի տեսակ ավելի օբյեկտիվ կարելինա լինել, ինչպես կգնահատեք այն փոփոխությունները, որ եղան, հեղափոխությունը, խնդրեմ։ Unbelievable change. Անհավանական փոփոխություններ են եղել ամենուրեք, որ ես տեսել եմ։ 26 տարի է այս երկրում աշխատել եմ հին ռեժիմի օրոք։ Այդ աշխատանքը միշտ ավելի բարդ էր, որոշ չափով դեպրեսիվ։ Այժմ ամեն առավոտ ես զարթնում եմ հույսով, երջանկության զգացումով։ Այն ժամանակ թվում էր, թե ամպ կա երկրի վրա։ Ամեն օր ոչ երջանիկ մարդկանց էինք հանդիպում, գործում էինք հարցերի հետ, որոնք փորձում ենք լուծել, առաջ տանել մեր աշխատանքը։ Կարծում եմ, միշտ կան մեծ ուժեր, որոնք հակառակությամբ են աշխատում։ Ձեր կարծիքով բիզնեսի համար, ներդրումների համար այսքանը բավար է, թե այդ փոփոխությունները, որ դուք ասացիք, թե էլ ինչ-որ բան է պետք։ Of course there's more, but I mean the fundamental groundwork has been laid. Իհարկե, շատ ավելին կանելու, ֆունդամենտալ աշխատանքն արված է, որը պետք է փոփոխությունների համար, բայց երկու շատ կարևոր բան, որ արվել է, ինձ համար առավել էական է։ Մենք ունեցանք առանց կոռուպցիայի ընտրություններ եւ ունենք առանց կոռուպցիայի կառավարություն։ Հիմա մյուս բոլոր փոփոխությունների ժամանակն է։ Ամեն ինչ նշված երկուսից պետք է սկսել։ Պետական մարտիկ հիմա աշխատում են, որպեսզի մարդկանց համար լավ լինի։ Ինձ համար այսպիսի միջավայրում աշխատելն ուղղակի հաճույք է։ Պարոն Թուֆենկյան, տեսեք, դուք մի հետաքրքիր թեմա ասեցիք, պետական աշխատողները։ Մեր պետությունը էֆեկտիվության առումով ունի մի պրոբլեմ։ Այդ աշխատողները, ինչպես դուք նշեցիք, այլևս չեն գողանում, բայց նրանց աշխատավարձը շատ ցածր է։ Եվ աշխատանքի մոտիվացիան մի տեսակ չկա։ Ստեղից էլ գալիս այդ բարեփոխումների դանդաղ ընթացքը, ինչ անել։ Absolutely, that is a big problem. Դա շատ մեծ խնդիր է։ Ամեն մեկը կարող է տեսնել բյուրոկրատիայի հարուցած դժվարությունները։ Փոփոխություններն անհրաժեշտ են հենց կոռուպցիան վերացնելու համար։ Ես փորձագետ չեմ, բայց կարծում եմ, նախ եւ առաջ պետք է կրճատել կառավարության աշխատողների քանակը եւ այդ գումարը վճարել այն աշխատողներին, որոնք էֆեկտիվ են, ուստի բարձր աշխատավարձ կստանան։ Պարոն Թուֆենկյան, դուք ասացիք, որ կա երկու բազիսային զարգացման համար այդ երկու հիմնարար արժեքները կամ իրականությունը, ընտրությունները չեն կեղծվում եւ կառավարությունը կոռումպացված չէ։ Բոլորը դա տեսնում են, բայց դուք ինքներդ ասիք, որ դա բավարար չի ներդրումների համար։ Ինչա պետք անել։ Well, I mean my opinion right now from the time of the new government and especially Կարծում եմ հիմա նոր կառավարության հետ, օրինակ այս ամիս, երբ ակտիվություն է զգացվում Հայաստանից դուրս գտնվողներն այլ կերպ կհարաբերվեն, ըստ իս նրանք հիմա այլ, բոլորովին այլ կերպ են նայում Հայաստանին, ուժը դա չի երևում, տեսանելի չէ, որ այդ մարդիկ հետաքրքրված են, ու թերևս ավելի շատ ներդրումներ կանեն, բայց համոզված եմ, որ հենց այդպես էլ կլինի։ Հայաստանից դուրս հայերը, թե նաև աշխարհը։ I can say specifically about Armenians outside of Armenia. Everybody I know. Ես մասնավորապես կխոսեի այն հայերի մասին, որոնց ճանաչում եմ դրսում։ Նրանք մտածում են բնակարան գնել, բիզնես սկսել Հայաստանում, նաև գալ ապրելու։ Դա ընդհանուր շարժում է սփյուռքում։ Իհարկե, հիմա ամբողջ աշխարհն արդեն ուրիշ կարծիք ունի Հայաստանի մասին։ Մենք այսօր հերոսական երկիր ենք։ Մի օտարերկրյա դեսպան ինձ ասաց, սա մի այնպիսի երկիր է, որտեղ դու կարող ես հույս կապել ապագայի հետ, հատկապես երբ երկրին նայում ես ամբողջ աշխարհի տեսանկյունից։ Տեսեք, երկար ժամանակ սփյուռքահայերը այսպես ակտիվ ներդրում չէին անում, համեմատած իրենց պոտենցիալի, եւ դա բացատրում էին կոռուպցիայով, որ Հայաստանի իշխանությունները փող են ուզում, վստահ չեն, որ բիզնեսը պաշտպանված է։ Այսօր այդ ամենը չկա։ Արդյոք ներդրումները adekvat են այդ իրավիճակի փոփոխությանը։ Ինչու սփյուռքը այդքան ակտիվ չի, ինչքան մենք ակնկալում ենք։
Well, again, my opinion is that diaspora is now very active. I mean, it takes some time for the wheels to begin moving and the machinery to begin to work. Մի քիչ ժամանակ է պետք, որ անիվները սկսեն շարժվել, մեքենան սկսի գնալ։ Դուք ճիշտ եք ասում, դա շատ հարմար պատրվակի պես մի բան է, որ կոռուպցիա կա, ու մենք չենք կարող ներդրումներ անել։ Բայց ես 26 տարի այստեղ եմ եւ 26 տարվա մեջ փորձել եմ ցույց տալ, որ այդ մոտեցումը ճիշտ չէ։ Դու կարող ես անել, եթե ուզում ես։ Ամբողջ աշխատանքը, որ ես արել եմ այս տարիների ընթացքում, ոչինչ է ներկայի հետ համատած։ Այժմ ոչ մի ներողություն, ոչ մի պատրվակ չկա։ Դուք ունեք այսպես նոր պլաններ, ինչ եք պատրաստում այս նոր իրողության մեջ, դուք ինչ եք ուզում անել? From the time of the new government, we started the project which we planned. Ես ուզում եմ շատ բան անել։ Նոր կառավարության օրոք մենք սկսել ենք մի նախագիծ, խոսքը Արենի շինարարության մասին է։ Մեծ հյուրանոց ենք կառուցում, գինու ቱրիզմ ենք զարգացնում։ Թեև դա վաղուց ենք սկսել, բայց միշտ էլ մտածել ենք, որ Հայաստանում ቱրիզմի բազան բավարար չէ, միայն պատմական հուշարձաններով չի լինի։ Հիմա մենք Հայաստանում ունենք գինի, այն ավելի ու ավելի լավն է դառնում։ Մենք ունենք 6000 տարվա գինեգործության պատմություն, մենք կարող ենք դառնալ լուրջ վայր գինու ቱրիզմի համար, բայց մենք հյուրանոցների ենթակառուցվածքների կարիք ունենք։ Արդեն 1 տարի է շինարարությունը ընթանում է, եւ 2021-ի մարտին արդեն կբացենք հյուրանոցը։ Եվ պետք է ասեմ, կառավարությունից ոչ միայն որևէ մեկը մեզ չի խանգարել, այլ հակառակը, մեզ աջակցել են այս ծրագիրն իրականացնելիս։ Դուք զարմացած եք դրանից, որ ձեզ ոչ թե խանգարել են, այլ օգնել են։ Yes, actual, I mean Այո, այս տարիների ընթացքում ես ոչ մի անգամ չեմ մտածել, որ կառավարությունը ինչ-որ ձևով պետք է մեզ աջակցի բիզնես անելիս, բայց հիմա նոր վիճակ է։ Պետությունը կարող է օգնել, որ տվյալ նախագիծն ավելի խելամիտ դառնա, ավելի արդյունավետ կերպով իրագործվի։ Ի միջայլոց ես զրուցում եի Գյումրեցի իմ ընկերոջ հետ, որին ասացի, որ դու գալիս ես, հյուր, եւ ինքը ասացի, չի պատրաստվում պարոն Թուֆենկյանը Գյումրիում Թուֆենկյան հյուրանոց կառուցել, քանի որ դա կոլորիտով Գյումրիի հետ շատ կսազի։ Many years ago because I love Gyumri. Մենք ուզում ենք Գյումրիում մի բան անել, շատ տարիներ առաջ, եւ դա ունի պոտենցիալ, նույնպես վարպետների տեսակետից։ Ես իրոք ուզում եմ այնտեղ հյուրանոց կառուցել։ Դրա բիզնես նշանակությունը բարձր էր այն ժամանակ, երբ Թուրքիայի հետ սահմանը բացելու հարցը կար, որպեսզի ԱՆԻ-ի հետ կապ ապահովվի։ Հիմա արդեն շատ-շատ են մեր նախագծերը, չեմ կարող այդքան նախագծ իրականացնել, բայց ապագայի կտրվածքով Գյումրին իրոք հնարություններ են ձեռում։ Այժմ Սփյուռքից այլ մարտիկ են այնտեղ հյուրանոց բացել։ Սփյուռքի ու պետության օգնությամբ Գյումրին ավելի կենթանի է դարձել, եւ ես ուրախ եմ դրա համար։ So I'm happy about that. Պարոն Թուֆենկյան, երբ ես կարդացի ձեր հարցազրույցները, դուք այնտեղ խոսում եք այն մասին, որ բիզնեսը պետք է ունենա փիլիսոփայություն, նա պետք է շարժվի մշակույթի հետ, նա պետք է միջավայր ստեղծի, էսթետիկա, գեղեցկություն, հա, փորձի փոխել իր միջավայրը։ Ես նայում եմ, լսում եմ ձեր հարցազրույցը, բիզնեսի ձեր պատկերացումը, եւ նայում եմ տեղական խոշոր գործարաններին, որտեղ բացի փողը մոտավորապես ուրիշ ոչ մի արժեք չկա։ Այ ո՞նց է կարծում, մեր ազգային կապիտալը մեծ մասամբ այն նման հարցերի ձեռքինա։ Ո՞նց պետքա փոխել, ինչպես փոխել, որ այդ կապիտալը նաեւ կարողանա բացի փող բերելը, փոխի շրջապատը, սոցիալական պատասխանատվություն, ասենք ասած։ I have to start by looking back at myself and Ես պետք է հետադարձ հայաց գցեմ ու նայեմ ինչպես եմ արել աշխատանքս։ Երևի սկզբում կարևոր եղավ այն, որ դպրոցն ավարտելուց հետո ես իրոք մեծ գումար աշխատեցի, ապա փոխեցի մոտեցումները։ Կարևոր համարեցի ոչ թե այն, որ ուղակի հարուստ դառնամ ու լավը զգամ ինձ, բայց երբ մյուսները տանջվում, տարապում են, ես չեմ կարող ինձ երջանիկ զգալ։ Ամենալավ բանը, որ ես կարող եմ անել, դա իմ գումարով այլ մարդկանց օգնելն է։ 1991 թվականին, երբ Հայաստանն անկախ դարձավ, ես ճշտեցի իմ կողմից իրականացվող բարեգործության ուղղությունները, այդ առումով իմ տեղ նախովեցի, որպեսզի օգնեմ մարդկանց, որպեսզի նրանք պատմական բոլոր դժվարություններից հետո կարողանան ի վերջո դուրս գալ դժվար վիճակից։ Տեսեք, բիզնեսմեններն այստեղ գալիս են հին խորհրդային համակարգից։ Ես չեմ կարող իրենց մեղադրել այն բանի համար, որ կենտրոնացած չեն սոցիալական հարցերի ուղղությամբ, բայց եթե իրենք ավելի հանգիստ շրջապատում լինեն ու վստահ լինեն, ավելի լավ կմբռնեն այն, որ ավելի շատ ծախսելով այդ ուղղությամբ իրենց շատ ավելի երջանիկ կզգան։ Պարոն Թուֆենկյան, տեսեք, դուք այն Հայաստանը, որ նկարագրում եք, Հայաստանում կա նաև սոցիալական, նաև սոցիալական ցանցեր։ Ես գիտեմ, որ դուք այնք երջանիկ մարդ եք, այնտեղ չեք մտնում, բայց Հայաստանի հասարակության զգալի մասը այնտեղ է, իսկ այնտեղ երբեմն ապոկալիպտիկ բաներ են ասում Հայաստանի մասին։
որ այս կառավարությունը ձախողել է, որ մենք շատ սխալ ուղղությամբ ենք գնում, այսինքն ծայրահեղացված են կարծիքները, դուք ինչպես կգնահատեք? It's hard for me to respond. Ոչ մի բան չի փոխվում. It's difficult for me to respond to this because when I hear these kind of complaints. Շատ դժվար է ինձ համար պատասխանել այդ հարցին։ Երբ ես լսում եմ դա, չեմ հասկանում, թե մարդիկ ինչ իրողությունների են նայում։ Եվ երբ ես դրսում կամ ներսում շփվում եմ մարդկանց հետ, փոփոխություններ եմ տեսնում։ Տեսնում եմ, որ ամեն ինչ փոխվել է։ Մարդկանց վարքագիծը եւս։ Մարդիկ երջանիկ են իրենց զգում։ Տուրիզմը հիմա առաջ է գնում։ Հյուրերը հետեւյալ զգացումն ունեն։ Տեղացիների հետ շփվելիս իրենք նախկինում տեսնում էին տխրություն։ Հիմա մարդկանց աչքերում ուրախություն են տեսնում։ Դա ասում են դրսից եկած մարդիկ, դա օդից չի ընկել։ Այն գալիս է ռեժիմից, հին ռեժիմը չէր տալիս հույս, հույս առայն, որ ինչ-որ մի բան կբարելավվի։ Մարդիկ միլիոններով փախչում են երկրից, այժմ տեսնում եմ, մարդիկ ասում են, սա իմ երկիրն է, ես ուզում եմ այստեղ մնալ, իմ ապագան այստեղ է, դրանք մեծ փոփոխություններ են, չեմ կարող հասկանալ այն, ինչ ասում եք։ Դե ասում եմ, դուք երջանիկ մարդ եք, չեք շփվում սոցիալական ցանցերով։ Շնորհակալություն պարոն Թուֆենկյան հետաքրքիր հարցազրույցի համար եւ ձեր բիզնեսներին եւ այսպես ասենք պրոյեկտներին հաջողություն։ Շատ շնորհակալություն։ Ա դուք հայրն եք խոսում։ Մի քիչ, մի այն։ Մի քիչ։ Շնորհակալություն։ Սիրելի ստատոներ, մեր հյուր ամերիկահայ գործարար ներդնող Ջեմ Թուֆենկյանն էր, մենք այսպես ասած ամերիկահայ ներդրողի աչքերով նայեցինք մեր իրականությանը, գործարար միջավայրին, կհանդիպենք ստեսություն։